Ողջույն Սուրեն, ողջույն հարգելի հեռուստադիտողներ, ողջույն Դավիթ, ձեր անվադողերը ձմեռային են դեռ? Այո, որովհետև ասացիք, որ մեկնում ենք Իջևան, հա Դավիթ? Հենց ասացի, որ մեկնում ենք Իջևան, սկսեցիր ինձ հետ դուքով խոսել։ Այո, բայց այդտեղ ոչ մի տողատակ չկա, ես Իջևանը շատ վաղուց եմ սիրել և շատ հաճելի քաղաք։ Այո, այսօր ուղևորվում ենք Իջևան քաղաք և մեզ… Ես Ստեփանակերտն եմ սիրել, Դավիթ, այնպես չի, որ տարբերություն… Շատ հայրենասեր տղա դուրս եկար։ Այո, մեզ այսօր Տավուշի մարզպետն է սպասում, Հայկ Չոբանյանը։ Օօ… Գնանք տեսնենք… Ճանապարհին հարցեր պատրաստենք… Եվ բացահայտենք մեր նորանշանակ մարզպետին։ Պայմանավորվել եք, կեցեք Դավիթ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, չենի սպասում հարթում, իհարկե դուք մեզ սպասում եք, մենք պայմանավորված ենք, ինչպես եք։ Հրաշալի, դուք ինչպես եք։ Մենք լավ, անձրև է, բայց մի փոքր հա լուսաբանեք բակը, որտեղ որ ապրում եք, նախ եւ առաջ սա ինչ տուն է։ Ես արդեն 50 ուր եմ մոտավորապես։ Տավուշի մարզպետն եմ։ Տավուշի մարզպետ եմ եւ վարձել ենք այս տունը, որպեսզի ավելի հարմար լինի մարզպետ աշխատելը, որտեղ մարզպետանը գտնվում է Իջևան քաղաքում։ Ես իմ տունը, հայրական տունը գտնվում է Տավուշի մարզի Տավուշ գյուղում, որը այստեղից գտնվում է մոտավորապես 50 կիլոմետր հեռավորության վրա։ Հայկ, այս տունը ձեզ առաջարկեցին, թե դուք փնտրեցիք և գտաք այս տունը։ Ես փնտրեցի և գտա տուն, որտեղ կարող եմ իմ ընտանիքով ապրել և նաև առիթի դեպքում և ամռանը ես կաշխատեմ, իսկ ընտանիքս կհանգստանա ինչ-որ տեղ այս առումով, դրա համար ընտրեցինք առանձնատուն, ոչ թե բնակարան, որպեսզի ընտանիքը հանգստանա, ես աշխատեմ։ Այս առանձնատունը նախկին իշխանության կողմից կամ նախկին իշխանության ներկայացի տուն է, թե չգիտեք։ Իրականում բոլոր այս շրջապատի առանձնատները նախկին իշխանության օրոք են կառուցվել, դեռևս նոր իշխանության օրոք շինարարություններ կան արդեն, բայց այս շրջապատում նոր տուն չկա, սա է նոր կառուցվում, եթե այսպես մի փոքր կողքի նայեք, այսա նոր է կառուցվում, ճիշտ նայած դեռ չեմ ծանոթացել, չգիտեմ ու՞մ է պատկանում։ Ասում են այս տունն էլ է գողացված փողերով կառուցված։ Դե այդպես չի կարելի միանշանակ ասել, բայց ես կարծում եմ, որ տունը կառուցելիս մարդիկ շատ դրական էմոցիաներ են դրել և հուսով եմ, որ իմ ապրելու տարիները այս տանը օգտակար կլինեն, որպեսզի դրական էմոցիաները ավելանան այս տան շուրջ։ Գնանք առաջ, հա, կարելի ներզգալ և… Այո, չէ, բայց ներկասեք ինչ ունեք բակում, որովհետև կարծում եմ հեռուստադիտողին շատ հետաքրքիր է։ Սովորական Իջևանյան բակ է և այստեղ ամենա ոչ սովորականը, որ դուք կտեսնեք, դրանք արևադարձային կամ մերձ արևադարձային բույսերն են, ասեմ, որ Իջևանի համար դրանք հազվագյուտ երևույթ չեն, դրա համար եմ ասում սովորական Իջևանյան բակ է, այստեղ կարող եք բակերում պալմաներ տեսնել եւ այլն եւ բահեր կարող ենք տեսնել, իդեպ դուք եք, հա, այստեղ երեք աշխատանքային օրեր, չէ, ընտանիքս էր աշխատում, երեք ես ամբողջ ընթացքում տարբեր գյուղերում եւ քաղաքներում եմ եղել, շաբաթօրյակին եք դասնացել հայաստանյան համահայաստանյան շաբաթօրյակ էր։ Այո, եւ կարծում շատ գեղեցիկ է ամեն ինչ պատրաստված, նույնիսկ տեսեք ծաղիկները արդեն ծաղկել են, որ շատ հաճելի է, այստեղ ունենք հատուկ ամառային հատված, որտեղ կարծում եմ… Գնանք դեպի այդ ամառային հատվածը, հա, կարծում եմ հետաքրքիր է… Որտեղ կարծում եմ ամռանը շատ հաճելի է լինելու, հյուր ընդունել, համեցեք, եթե ժամանակ կունենաք, այստեղ… Ուրիշ շատ հետաքրքիր բան չկա, ես շատ կուզեի, որ այստեղ օրինակ խաղողի թարմալիներ կամ կիվի թարմալիներ, որ ավելի մոդայիկ է հիմա Իջևանում, ասեմ ձեզ, այսպես խաղողի նման կիվի են աճեցնում մարդիկ և բավականին լավ բերք են ստանում,
Հուսով եմ, որ տարիների ընթացքում Արատի մարզի կոկորդիլոսների պատմությունը չէ, սա շատ ռեալ պատմություն է եւ արդեն քանի տարի է։ Գիտեք, ասում են, որ կլիման փոխվել է, բայց ես կարծում եմ, ոչ թե կլիման է ոչ միայն փոխվել, այլև համարձակությունն է փոխվել եւ մարդիկ ավելի են նոր ինչ որ տեսակների գնում։ Համեցեք, մոտենանք ընդհանրապես, այո։ Մարսպետի ճանապարհը կանցել մինչեւ մարսպետ դառնալը, կարծում եմ հերոստատիտողին շատային հետաքրքիր է դա։ Նայ, ես ծնվել եմ եւ դպրոցը ավարտել եմ սովետական միությունում եւ համալսարանը ավարտել եմ անկախ Հայաստանում եւ այդ իմ կյանքի ամենա, այսպես կրիտիկական հատվածը, ամենակրիտիկական փոփոխությունը եւ եղել է այդ ժամանակաշրջանում, որովհետեւ գիտեք, երկիրը ոչ միայն փոխվեց, բոլորը ապրել եք այդ ժամանակը, այլև փոխվեց ամեն ինչ։ Առաջնահերթությունները փոխվեցին, խնդիրները փոխվեցին, ամեն ինչ ավելի խտացավ, առավել եւս որ պատերազմում էինք եւ իմ այս փոքրիկ հայրենիքը Տավուշը գտնվում էր պատերազմական իրավիճակում, մեր յուղը գտնվում էր ռմբակոծությունների տակ եւ այդ ամեն ինչը խտացված բերեց նրան, որ մենք շատ շուտ մեծացանք եւ հասկացանք, որ պետք է շատ աշխատել, որպեսզի կարողանանք հաղթարենք այն դժվարությունները, որոնք որ կան։ Փառք Աստծո, դրանից հետո Էլի կրթություն, որտեղ եք դպրոց ավարտել։ Դպրոց ավարտել եմ Տավուշի մարզի Տավուշ գյուղում։ Ես երբեմն կեսկատակ, կես լուրջ ասում եմ, ես ամենա Տավուշեցի, Տավուշեցին եմ, այսպես, որտեղ Տավուշ գյուղում եմ հենց մեծացել, դա մեր գյուղի իսկական անունն է, որը 20-30-ական թվականներին անվանափոխվել էր, Թովուզեր կոչվում սովետական տարիներին, Շամշադինի շրջանի Թովուզ գյուղ։ Գյուղը ամենաշատը հայտնի է նրանով, որ ինքը տվել է ամենաշատ գիտաշխատողները ընդհանրապես տարածաշրջանում եւ Տավուշի մարզում եւ դրա համար դրանով է ավելի շատ։ Կամ ավարտեցիք դպրոցը եւ համալսարան, ընդունվել եմ Երևանի պետական համալսարան պատմության ֆակուլտետ, դրանից հետո ընդունվել եմ պետական կառավարման դպրոց։ Ասեն, այնտեղից եք Փաշնյանի հետ ընկերություն անում։ Իրականում ուսանողական տարիներին ես գիտեի պարոն Փաշինյանին, բայց մենք այսպես առնչություն չենք ունեցել գրեթե ուսանողական տարիներից, բայց քանի որ ես էլ էի ակտիվ մարդ ուսանողական տարիներին, բնականաբար նաև գիտեի իր մասին, եսպես մի քանի հանդիպումներ են եղել, ոչ էական, որովհետև դրանից ինչ-որ համագործակցություն չի ստացվել, բայց շատ ուրախ եմ, որ տարիներ հետո ես հնարավորություն ունեցա, եւ մենք ընդհանրապես հնարավորություն ունեցանք, որպեսզի միասին աշխատենք։ Ասում են, ընկերներ չեք եղել, որովհետեւ այս մարզը Փաշնյանի համար վստահ եմ ամենակարևոր մարզերից մեկն է, որովհետեւ այստեղ է ծնվել, այստեղ մեծացել եւ վստահվեց ձեզ, հա, այդպես։ Գիտեք, ես շատ կարևոր եմ համարում, թե մարդ որտեղ է մեծանում եւ ինչ տեսակի է։ Նույնիսկ երբեմն իմ ընկերները ասում են, ես չեմ ասում, ընկերներս ասում են, որ գիտես, Տավուշեցիները մի տեսակ զգացվում են, ասենք նույնիսկ ասում են, ես որ տեսնում եմ դա ինչ որ մարդկանց խմբի մեջ, ես կարող եմ ասել, որ այս մեկը Տավուշեցի է։ Եվ ես կարծում եմ, որ այնուամենայնիվ մեր մեջ ինչ որ ընդհանրություն կա, հաստատ կա ընդհանրություն, եւ դա ոչ միայն ասում եմ նրանով, որ ինքը այստեղ է ծնվել, այլ այն տեսակետներ, այն գաղափարախոսությունը, այն գրվածքները, որոնք որ կան, շատ տեղեր, դա այն մտքերն են, այն ծիրն է, որով նաև ես տարիների ընթացքում ապրել եմ, աշխատել եմ։ Իրականում նախորդ իշխանությունների ժամանակ ես դուք հաջողակ գործարար եք կարծեմ, որքանով որ ես գիտեմ։ Նույնիսկ պետական համակարգում աշխատել եմ։ Ես 98 թվականին նշանակվել եմ կառավարության աշխատակազմ, 1990 թվականին նշանակվել եմ կառավարության աշխատակազմ եւ նույնիսկ պետական ընկերություն եմ ղեկավարել։ Բայց միշտ իրականում այս գաղափարախոսությամբ եմ ապրել, այս մոտեցումներով եմ ապրել եւ դա էր պատճառը, որ 2012 թվականին ես որոշեցի գնալ մասնավոր ոլորտ եւ այլևս չվերադառնալ պետական համակարգ, մինչեւ բարեբախտաբար երկրում եղող հեղափոխություն եւ պետական գաղափարախոսությունը համընկավ իմ գաղափարախոսությանը։ Վստահ եմ, բոլոր հեռուստատեսողներին հետաքրքիր է, թե ձեր ավտոտնակում ինչ մեքենա է կանգնած։ Իրականում հիմա մեքենա կանգնած չէ, ես ունեմ անձնական ավտոմեքենա, որը հիմա Երևանում է գտնվում, որովհետև երբ որ Երևան եմ գնում, նախընտրում եմ քաղաքում իմ ավտոմեքենայով ման գալ, որովհետև այդպես ավելի հարմար է։ Դրա համար իզուր այստեղ մեքենան չեմ բամ եւ դա գտնվում է Երևանում։ Հիմա ավտոտնակում մեքենա չկա։ Կա ձեր բակում ինչ-որ հետաքրքիր բան, որը մեզ ցույց տվեցի, թե գնանք
դեպի տուն։ Գիտեք, ես դեռ շատ չեմ կարողացել Բաքին ծանոթանալ, որովհետև ես գիշերը շատ ուշ գալիս եմ եւ առավոտյան շատ շուտ գնում, եւ այս պահին ավելի նոր հետաքրքիր բան չեմ կարող ցույց տալ ձեզ։ Բայց արևային էներգիայի սարքեր չեմ տեսնում։ Ինչու եմ դա նշում, որովհետև գիտեմ, որ զբաղվում եք ձեր, այսպես ասած, բիզնես արևային էներգիան է, չէ՞, Հայաստան։ Այո, ես 2012 թվականից զբաղվել եմ արևային էներգետիկայով, երկու ընկերություն եմ ստեղծել Հայաստանում՝ Արփիշ Սոլար եւ Free Energy, եւ որոնք այսօր հաջողակ ընկերություններ են Հայաստանում։ Այս տանիքի վրա դեռևս չկա արևային համակարգ, հուսով եմ, որ մոտ ապագայում դա կլինի, որովհետև ես ինքս արևային էներգետիկայի մեծ ջատագիր եմ։ Արևային օրերը այս մարզում հերիքում են, որպեսզի լիովին արդարացնի իրեն։ Հայաստանում չկա որևէ տարածք, որտեղ արևային օրերը բավարար չեն լիովին արդարացնելու համար։ Տավուշը այդ առումով առաջնային չէ, բայց կրկին բավարար է։ Ասում եմ, պարոն Չոբանյան, մոտ ապագայում ատոմականը կարող ենք փակել։ Ես կարծում եմ, որ մենք պարտավոր ենք փակել մոտ ապագայում, ուղղակի դրա համար պետք է համապատասխան ապահովություններ ունենանք էներգետիկայի դիվերսիֆիկացիայի։ Շատ լավ, իսկ ինչու՞ չգնացիք էներգետիկայի ոլորտ, այլ եկաք Տավուշի մարզպետ։ Ես կարծում եմ, սա նախ ես ծնվել եմ այստեղ, հա, եւ սա շատ կարեւոր է եւ միշտ կապված եմ եղել տարածաշրջանի հետ եւ այլն։ Եվ կարծում եմ, այս հնարավորությունը ինձ համար շատ մեծ հնարավորություն է, որպեսզի ես միշտ համարեմ, որ իմ կյանքում կարողացել եմ հասնել անել առավելագույնը։ Գնացինք դեպի ներս, մենք ձեզ նեղություն ենք տալիս, դուք անձրևի տակ եք։ Հա, իրականում ասեմ ձեզ, շատ բացառիկ եղանակ է, որովհետև ընդամենը 2 օր առաջ լրիվ հակառակ եղանակներ եւ չէինք մտածում, որ անձրև կգա, իսկ վերևի հատվածներում նույնիսկ ձյուն է, այսօր ենթակավանում էի եւ ամբողջովին ձմեռ էր, հուսամ, որ հոնենիններին չի վնասի, որտեվ հոնի ծառերը արդեն ծաղկել են։ Ապա զանգեք համապատասխան մարմիններին, ասեք դադարեցնեն անձրևը։ Գիտեք, ճիշտ ասած ես ռիսկ չեմ անում զանգեր, որտեվ վախենում եմ, որ այդ մարմինները չկարողանան դա անել։ Գնացինք համեցեք։ Նայեք, այստեղ կարող եք մի հատ շատ յուրահատուկ երևույթ տեսնել, ես նոր նկատեցի, որ դες պիտի ցույց տամ, դա Տավուշյան երևույթ է։ Ուրեմն սա հարևանի տունն է։ Այո, աստիճանը հատուկ աստիճանը պատրաստված հարևանի տուն գնալու համար, այսինքն եւ բացը, եթե տեսնում եք, դուռ չկա եւ այլն, եւ մեր դուռն էլ միշտ բաց է, ինքան որ այսպես կարող եք բացել, դա Տավուշյան երևույթ է։ Հիշում եք, այն մեր ուրեմն մենք ենք մեր սարերում, որ գալիս է բանալին կախածա դրամ մոտ, ասենց անում է բանալիով դուռը բացում է, մտնում դուրս գալի։ Դեռևս այս խաղաղությունը մարդկանց մեջ կա, պահպանվել է եւ ուսումնասիրել։ Բայց այստեղ հարմար է նաեւ ելույթներ ունենալու, հա, այստեղ կարելի է եւ ձեր հորդորը լսելով կփորձենք միջոցառումներ կազմակերպել։ Հա, եթե Տավուշի այստեղ իջևանցները բողոք ունենան, կարող են գալ հավաքվել այստեղ, դուք վերևից ելույթ ունենաք։ Այդ իտալական ֆիլմերն է, չէ՞, հիշեցնում։ Այո։ Համեցեք։ Շնորհակալ ենք։ Համեցեք։ Օ՜, շունիկ ունեք։ Այո, սա իջևանցի է, թե երևանցի շունիկն է։ Ինքը էս պայն Տավուշեցի է, բայց ծնվել է Երևանում։ Բարձ է, իսկ ահա, ձեր ընտանիքը այս պայն ամբողջապես, հա, ամբողջովին այստեղ է, եւ ինձ հետաքրքիր է, նրանք եւս տեղափոխվել են Իջևան, թե բնակվում են Երևանում։ Արմինեն նկարչուհի է եւ իր մասնագիտությունը թույլ է տալիս, որ աշխարհագրություն չճանաչի։ Իր նախասիրություններն էլ այդպեսին, սիրում է շրջագայել, կարծում եմ, սա իր համար լավ հնարավորություն է։ Մարմարսպետ, որտեղ ծանոթացել ձեր կնոջը։ Իրականում շատ հետաքրքիր հանդիպում է եղել, մենք ծանոթացել ենք մարշրուտկայում։ Հա, եթե երեխաները այս պատմության մասին չգիտեն։ Չէ, իհարկե լսել են, որովհետև դա մեր տան ամենա, այսպես, հետաքրքիր պատմություններից է։ Ես աշխատանքից էի վերադառնում, իսկ Արմինեն վերադարձել էր Ամերիկայից կարճատև այցով, որպեսզի վերադառնա Ամերիկայի ապրի այնտեղ, այդպես էլ որոշել իր ճակատագիրը կառուցել։ Դա 1900-ից։ Բայց երթուղային տաքսիում ինչ էր անում Ամերիկայից։ Ամերիկայից վերադարձել եք։ Գնում էի Մորկոյիստան։ Եվ այո, բարեկամի տուն էր գնում, իսկ ես աշխատանքից հոգնած վերադառնում էի տուն, եւ այդպես ծանոթացանք, եւ դա ճակատագրական եղավ, հատկապես Արմենիայի համար, որտեղ դա աշխարհագրական դուրս նշանակություն ունեցավ իջա։ Արմեն, դուք Միացյալ Նահանգների քաղաքացի եք, հա, թե։ Ոչ, ես այնտեղ ստուդենտական ծրագրով եի գնացել։ Եվ վերադարձել էի նպատակով, որ նույնիսկ վերադառնամ արդեն թարմացված վիզայով եւ արդեն պլանել եմ։ Մշտապես բնակվեք այնտեղ։
Եվ այսպես, այսինքն շատ ճակատագրական եւ կարծում եմ բախտավոր օրեր իր համար, իմ համար չեմ ասում։ Հələ պարսի։ Չէ, իմ համար չեմ ասում, Հայաստանում ապրելու համար եմ ասում, որովհետեւ ես կարծում եմ, որ եթե մարդուն բախտավիճակվում, քան տարի եք միասին արարել, արարել եւ արարել եւ ստեղծել իր հայրենիքում, դա շատ մեծ երջանկություն է եւ կարող ենք այդպես ասել։ Պարոն Չոբանյան, հաջողված նկարչուր է եւ հաջողված։ 20 տարի միասին եք, 19 տարվա ընթացքում քանի անգամ է ձեր կինը ասել՝ լավ, գնանք բնակվելու միասալ Նահանգներ։ Մի վերջի մի տարին վստահ չի ասել։ Չէ, այդպես չի ասել ընդհանրապես, բայց ասել, բայց միշտ իր մտքում եղել է։ Մինչև երբ որ ես սկսեցի walking tour-եր անել Հայաստանում, ծանոթացնել արտասահմանցիներին Հայաստանի եւ Երևանի հետ, եւ այդ ժամանակ հասկացա, որ ես այդքան փոքր եմ, որ ուզեմ Հայաստանը լքել, որտեղ այդքան կարեւոր գործիչներ են ապրել Հայաստանում, նույնիսկ տարբեր բարձ շրջաներում Հայաստանի պատմության, որ ես արդեն արմատես դուրացրեցի եւ վրաշցի վրա այլևս երբեք այնտեղի չեմ շարունակի։ Իրականում այդ թեման մեր տանը երբեք օրակարգային չի եղել։ Այդ թեման մեր տանը եղել է որպես այսպես պատտվող թեմա։ Ես երբևէ չեմ կասկածել, որ մենք երբևէ ստիպված ենք լինելու ապրել այլ երկրում, եթե իհարկե դա չլինի, չգիտեմ, հատուկ աշխատանքային գործունեություն։ Եղել է նույնիսկ առաջարկել աշխատակներ աշխատանքային, անկեղծ ասեմ ձեզ, բոլոր այդ առաջարկներով չէի կիսվում Արմինեի հետ, որովհետև գիտեի, որ իր մտքին այդպեսի բան կա եւ շատ հազվագյուտ է իրեն ասում այդ առաջարկների մասին, բայց ես համոզված էի, որ մի օր այնպես է լինելու, որ մենք իսկապես բացառելու ենք որևէ տեղ ապրելը, որովհետև համոզված եմ, որ հիմա պիտի լինի հակառակը։ Մենք հիմա զբաղվում ենք վերադարձի ծրագրերով և իմ ընտանիքի ինձ հետ միասին այդ ծրագրերի հետ եմ մտածում։ Նախին երևանցիների եւ հայաստանցիներին վերադարձի ճանապարհ տարբեր երկրներից դեպի Հայաստան։ Պարոն Չոբանյան, կարելի անդրադառնալ ձեր զավակներին։ Այո, Արփին իմ ավակ զավակն է եւ ծնվել է 2001 թվականին։ Մեր կյանքի ամենակարևոր տարիներից մեկն է դա։ Ես Արփին ճանաչում եմ Կիևյան կամուրջը հեղափոխության ժամանակ, հա, լուրջ դիմադրություն էր իրականացնում եւ փակել էր Կիևյան կամուրջը, ինձ չէր թողնում անցնել աջ կողմից դեպի ձախ կողմ։ Իր հիմնական դիսլոկացիան իհարկե եղել է հաղթանակի կամուրջը, Արփիի դիսլոկացիան, բայց այո, իմ երեխաները շատ ակտիվ մասնակցել են եւ ես շատ կարեւորում եմ դա, ոչ թե հեղափոխության մասնակցության առումով, այլ իրենց քաղաքացիական կայացման առումով, երբ որ հարությունը արդեն առավոտները սկսեց արթնանալ, ոչ թե դպրոց գնալու համար, այլ ճանապարհ փակելու եւ ավելի հաճելի զբաղմունք։ Արթնանում էր շատ ավելի մեծ հաճույքով, մի ժամ առաջ քարտեր արթնանում էր դպրոցի համար, ինքնուրույն նախաճաշ էր պատրաստում, ուտում եւ գնում։ Այդպես է։ Հարությունը 2003 թվականին է ծնվել, շուտովին ծննդյան օրն է, մարտի 30-ին։ Ահա, եւ ինչ նվեր եք պատրաստել Հարությունին։ Ես իրեն նվիրել եմ արդեն, ժամացույց եմ նվիրել տղայիս, չգիտեմ հիմա ձերքին է թե չէ։ Ես իրան լուսանկարչական ապարատ եմ նվիրել, որովհետեւ իմ տղան այս վերջերս ունեցավ իր համար 3-րդ անհատական ցուցահանդեսը եւ արդեն մենք ուզում ենք պրոֆեսիոնալ կամերա ունենալ։ Օ՜, ձեր ոլորտին մոտ է փաստորեն, հա՞։ Դուք նկարիչ եք, նա լուսանկարիչ է։ Իսկ ձեր դուստրը ինչ ուղղություն է ընտրել։ Ես ավելի մոտ։ Ես փոքրից նկարում էի, բայց ժամանակ եկա, որ հասկացա, որ միայն նկարչությունը ինձ համար քիչ է։ Ու սկսեցի ուսումնասիրել տարբեր այլ ճյուղեր արվեստի մեջ, սկսեցի ճարտարապետություն, հետո ժամանակ եկա, որ դա իմ համար շատ չոր թված։ Ու փոխեցի մոդելավորման։ Իս մոդելավորումը մեր արյան մեջ էլ կա, որտեղ պապիկս էր հայտնի մոդելավորող։ Այո, մայրիկի հայրիկը։ Եվ հիմա ես սովորում եմ, այս տարի ընդունվում եմ Գեղարվեստի ակադեմիա եւ ապագայում կցանկանայի ցանկություն ունեմ Իտալիայում սովորելու եւ հիմա արդեն իրագործում եմ այդ ցանկությունը։ Իտալիայում սովորելու։ Այո։ Գնանք դեպի առաջ, թե բոլոր հարցերին այստեղ եք պատասխանել։ Գնանք առաջ։ Չէ, այստեղ գրադարան եմ տեսնում, ինձ հետաքրքիր ինչ գրքեր եք ձերը չէ։ Այստեղ գրադարանն է, տարբեր մեր սիրված նկարիչների ու նաև կրթական տենց գրքեր, նկարչական եւ այլ էսքիզների համար կարող եք դնել դիտել։ Շատ լավ։
Իսկ այ հայրիկի որոշումը դառնալ մարսպետ, հա, ինձ զավակների պատասխանն է հետաքրիր, ինչպես է, հա, ինչ զգացողություն եւ արդյոք լավ է թե վատ։ Մենք սկզբից լարված էինք, որովհետեւ չէինք պատկերացնում ոնց ենք դրա այդ դրատակից դուրս գալու, այսինքն ոնց ենք առանց իրա մնալու։ Բայց հետո կամ շարակում առանց իրա մնալ։ Դե մենք Երևանում ենք ապրում, այնտեղ ենք սովորում եւ ցանկանում ենք շարունակել մեր ուսումը այնտեղ, բայց օրվա չափած գիրակի մենք միշտ այստեղ ենք իր կողքին եւ փորձում ենք ինչքան հնարավորաշատ իրան թեվ տալ։ Ես ընդունեցի շատ լավ, քանի որ հասկանում եմ, որ հետեւյալ քայլը շատ լավ եւ օգտակար քայլ է լինելու Տավուշի համար, որը մեր հայրենիքն է։ Եվ այսօր արդեն կարող ենք նկատել այն, դրա համար ես միանշանակ շատ լավ եմ ընդունվել։ Ինչ փոփոխություն է ձեր հայրիկը իրականացրել Տավուշի մարզում։ Տեղյակ եք։ Դե սկզբից հայրիկս ոչ միայն որպես մարզպետ էստեղ փոփոխություններ արել, այլ առաջ նաև այլ ասպարեզներում։ Մենք էստեղ արդեն 7-րդ տարին իրագործում ենք մեղրի եւ հատապտղի փառատոնը։ Այստեղ ներկայացվում են մեր տարբեր մեղրագործեր, կանայք, ովքեր հավաքում են հատապտղեր մեր սարերից, շատ համեղ հատապտղեր ունենք, ու այն, որ շատ հազվադեպ է հանդիպում, հապալաս, որ ստեղ միայնակ կարող եք գտնել մեր կլիմայի շնորհիվ, և նաև այստեղ երևի ինքը ավելի շուտ պատմի, Համաձայն չէ, թող մարսպետի կինը պատմի։ Եվ ինձ հետաքրքրի, մարսպետի կին, դուք տեղյակ եք, թե ձեր ամուսինը ինչ ծրագրեր է իրականացնելու մարզում։ Դե երկու ամենակարևոր ծրագիրը, որի մասին տեղյակ եք, որ եւ որ հրատապ է։ Քանի որ նշանակումից հետո ինքը շատ զբաղված է, հիմնական իր ծրագրերի մասին ես իմանում եմ իր հեռուստաեթերներից։ Այո։ Եվ ամենաշատը, որ ինձ վերաբերվում է մասամբ, նա մշակույթն է, այո, իհարկե մշակույթն է, մշակութային օջախների զարգացմամբ եւ մշակութային մոտապագայում փառատոներ ենք սպասում այստեղ։ Փառատոններ, սիմպոզիումներ նկարչական եւ իհարկե մի մասը ես անձամբ ինքս եմ կազմակերպելու, նաեւ ቱրիզմի զարգացումը, ճանապարհաշինությունը, որը շատ անհրաժեշտ է ստրատեգիկ կարևոր է։ Իսկ ինչով կարելի է ቱրիստին այ գայթակղել, որպեսզի այցելի այս մարզ։ Դե իր չին աշխարհիկությամբ, հա, բնությամբ, հա, երևի։ Այո։ Նաև որ մենք ունենք զարգացած որոշակի զարգացած արդեն օջախներ, ոնց որ Ենոքավանի ապագա ռիզորտն է, որ այնտեղ այդքան շատ հետաքրքրություն եւ զվարճանք կա շատ շատերի համար, գալիս են հատուկ, գիտեք, երևի գալիս են հատուկ հենց Ենոքավան այցելելու համար Հայաստան, եւ Դիլիջանը, եւ մենք հիմա ամեն ձեւ փորձում ենք նաեւ զարգացնել Իջևանը, որովհետեւ շատ հետաքրքիր եւ գեղեցիկ բնություն ունի, կլիմա ունի, որը մենք ինչով որ մենք հպարտ։ Կիվի է աճում այստեղ, ես իմացա։ Այո, եւ ունենք շատ հետաքրքիր ծրագրեր, բան, ինտենսիվ այգիների զարգացմամբ, եւ որոնք որ աջակցեն մեր գյուղատնտեսության բնագավառի զարգացմանը։ Որ մարսպետ նվերներ ստանալ սիրում եք, թե նվիրել եք սիրում։ Չէ, անկեղծ ասած, ես նվերի թեման միշտ իմ կյանքում եղել է շատ բարդ թեմա, որովհետեւ մի տեսակ նույնիսկ կոմպլեքսավորվել եմ նվեր ստանալու ժամանակ, չգիտեմ ինչից է եղել դա։ Եվ երևի դա է դրանից, որ ծննդյանս օրը, եթե առիթա լինում չնշելու, ու շատ ուրախ եմ լինում։ Վերջին տարիներին այնպես է ստացվում, որ ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտում է աշխատում, եւ համաշխարհային ցուցահանդեսը, Սեբիթը, որը համար մեկ իվենտն է, միշտ լինում է իմ ծննդյան օրերին, եւ ես մեծ հաճույքով եմ գնում, հատկապես այն պատճառով, որ ծննդյանս օրը այնտեղ եմ, բայց իհարկե գլոբալ նվեր ստանալը ինքը շատ հաճելի, հետաքրքիր բան է, հատկապես եթե դա վերաբերվում է հարազատ մարդկանց, որովհետև հարազատները ոնց որ քո քիմքը ավելի լավ գիտեն եւ գիտեն, թե ինչից ես դու հաճույք ստանում։ Եվ այսպես մենք գտնում ենք ձեր խոհանոցում, եւ պան Չոբանյան, ինչպեսի խոհարար եք դուք։ Ես շատ լավ խոհարար եմ, որովհետև ես մեր տան մեծն եմ եղել, եւ երեք եղբայր ենք եղել, եւ այնպես է ստացվել, որ
երբեմն մայրիկ ուշ էր գալիս եւ ես ստիպված էի լինում ու դրական առումով այս սկզբից բացական երևի այդքան էլ հաճելի չէր ինձ նաեւ պատրաստել որպեսզի եղբայրներս սնվեն հետո ուսանողական տարիներին հանրակացարանում էի ապրում եւ գիտեք այդ արդեն առանձին կյանք է եւ անպայման պետք է այդ կարողությունը ունես այլապես սոված կմնաս իդեպ ծառայել եք անշուշտ ծառայել եմ Գորիսում եմ ես ծառայել 1995-97 թվականներին եւ այդ ծառայության տարիներին չգիտեմ առիթ ունեցել եմ կերակուր պատրաստելու թե չէ նույնիսկ աղոտ եմ հիշում բայց երևի թե մի քանի անգամ հիմնական փորձառությունը կերակուր պատրաստելու ուսանողական տարիներին է ձևավորվել։ Հիշում եմ, որ մայրիկից զանգում է ասում է օրինակ այս լոբու ճաշը ինչպես պատրաստել, ինքը բացատրում էր եւ այսպես հեռավար ես սովորում էի ճաշ պատրաստել։ Այդ դեպքում ձեր կնոջ համար շատ բարդ է եղել ձեզ փաստորեն գոհացնել, ինչպիսի խոհարար է ձեր կինը։ Շատ լավ խոհարար է Արմինեն եւ գիտեք ինչն է իմ կարծիքով լավագույնը խոհարարի մեջ, երբ որ ինքը իսկապես հաճույքով է անում դա։ Եվ ինչքան էլ վարժված լինես, որ ասենք իմանաս, թե ինչպես պետք է պատրաստել, բաղադրությունը ինչպիսին լինի եւ այլն։ Եթե հոգին չես դրում, հոգին չես դրում, համեղ չես ստացվում։ Ստեղծագործում եմ ստեղծագործում։ Այս կացաները բազում ստեղծագործումն է ձեր։ Հա։ Այո, այստեղ։ Ներկացրեք, խնդրեմ։ Ինչ ճաշելու ենք երևի այսօր, հա։ Այո, ճաշելու ենք եւ հատկապես Իջևանյան բարիկներով, սա տեղացի տեղական բազմիկի ջահային է։ Այո։ Հա, սա արդեն հիմիկվա սեզոնն է, որ մեր ծառի սունկն է, որը ասում ենք սոկոն։ Այո, լորեցիներն են այդպես ասում, ես լորեցի եմ։ Սա բանջարեղենով եւ մսով սարքած ճաշն է։ Իսկ սա իմ շատ սիրված սուպ է, որը որ եղինջով, հա, կարծես։ Եղինջով ապուրն է, հա, եւ ինքը շատ համեղ է, նորից Տավուշյան բարիկներից պատրաստված։ Գեցեք։ Դա մեր առավելություններից է եղինջի ապուրը, որովհետեւ մեր մոտ շատ լավ, շատ համեղ եղինջ է լինում եւ ինքը շատ եւ ինքը շատ օգտակար է, շատ օգտակար է։ Հա, լորեցիները ասում են բանջարով ապուր։ Մենք ենք այդպես ասում։ Իսկ մեզ համար բանջարը եղինջն է։ Երբ որ ասում ենք բանջար, նույնիսկ երբ որ կծում է եղինջը, ասում է ի՞նչն է, ի՞նչ եղել, ասում է բանջարը կծել է։ Բարձր։ Լավ, գնանք ձեր բնակարանի մյուս սենյակներ, հա։ Կարելի է։ Համեցեք։ Չնայած այստեղ չենք նկարել, սա հյուրերի համար նախատեսված վայր է երևի։ Եվ մեզ համար, որովհետև մենք ամենաշատ ժամանակ այստեղ ենք անցկացնում, եւ հյուրերի համար։ Ովքեր են ձեր հյուրերը։ Այս ովքեր որ այստեղ ապրում են, իմ բարեկամները, իմ գործընկերները, եւ դրսից եկող հյուրերը, եղբայրներս, ընկերներս, որոնք որ անցնում են արդեն Իջևանով, արդեն իրենք պարտավոր են կանգնել մի փոքր այստեղ, զրուցենք եւ դա նաեւ հնարավորություն է եւ առիթ է, որ Արմինեն ասի, հյուրեր ունենք, մի քիչ շուտ կգաս եւ ես 1 ժամ կամ 2 ժամ ուշացումով գալիս եմ տուն։ Պարոն Մարսպետ, դուք եք Վարդեր նվիրել ձեր կնոջը։ Ոչ, ճիշտ ասած, ես չեմ նվիրել։ Բայց կարող եք ասել, որ դուք եք նվիրել։ Հա, բայց ուրեմն մի 2 օր առաջ մենք կանաստոներին նվիրված համեր կազմակերպեցինք, որտեղ կազմակերպչական աշխատանքը կատարեց հենց Արմինեն։ Մարսպետարանն է ֆինանսավորել։ Մարսպետարանը մասնակցել է այդ համերգի կազմակերպմանը, բայց հիմնական ծախսը եղել է բարեգործական եւ բավականին լուրջ երաժիշտներ են եկել։ Շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին եւ Արմինեին դրա համար եւ ես Վարդերը այդ համերգի եւ կանաստոների արթիվ է։ Իսկ դուք հաճախ եք ցարքներով վերադառնում տուն։ Անկեղծ ասած ոչ, ասեմ ինչու, որովհետեւ մենք շատ վաղուց արձանագրել ենք, որ այսպես անկենթան ցարքներ չենք սիրում եւ ոնց որ ես միշտ վերապահորեն եմ մոտենում դրան եւ այո, Արմինեն է նույնիսկ խնդրել, որ եթե այն ցարքներ կնվիրես, ուրեմն պիտի նվիրես կենթանի ցարքի։ Եթե ես հաճախ այդպես անեի, մեր տուն ամբողջը պիտի կենթանի ծաղիկ լիներ, բայց մեր տունը լիքն է Երևանում, մեր տունը լիքն է կենթանի ծաղիկներով, այո։ Իսկ ձեզ ավելի հարմարավետ է ձեր Երևանի բնակարանը, թե այս առանձնատունը։ Ես արդեն ինձ շատ նեղ եմ զգում Երևանի բնակարանում, կարծում եմ, որ ու դա բնակարանի կամ առանձնատան խնդիրը չի միայն, այլ Երևանում շատ լարված է։ Այստեղ հասարակությունը, միջավայրը մի տեսակ ավելի հանգիստ է, ավելի խաղաղ է։
Ես հիմա երբ որ գնում եմ Երևան, զգում եմ, որ նեղվում եմ եւ շուտ վերադառնում եմ այստեղ։ Ասում եմ, մոտ ապագայում այստեղ տուն կկառուցեք։ Չէ, ես տուն ունեմ արդեն Տավուշ գյուղում, շատ լավ տուն ունենք, շատ լավ այգի ունենք եւ ես երևի այստեղ չեմ կառուցի, որովհետեւ մի փոքր ենք ու ես սեփական ունեմ իմ տունը։ Լավ, գնացինք առաջ։ Համեցեք։ Ուրեմն սա այս սա հյուրասենյակն է, այսինքն կլասիկ սա է կոչվում որպես հյուրասենյակ, այստեղ գտնում են նաև հեռուստացույց եւ հեռուստացույցի տեսքից կարող եք հասկանալ, որ մենք հեռուստացույց չենք նայում։ Մենք նախընտրում ենք այսօր ինտերնետով համակարգչով նայել մեր նախընտրած հաղորդումները եւ մեր հաղորդումը կարող եք նայել այցելելով chainspasum.com կայքը, եթե գնալուց մեկ շաբաթ անց ոչ միայն ձեր հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Շատ գեղեցիկ աստիճանավանդակ է այստեղ, ինչպես տեսնում եք, եւ այս աստիճանավանդակի գեղեցկությունը հատկապես խոսում է տեղի վարպետների ձիրքի մասին։ Այո, շատ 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 գեղեցիկ է իսկապես, եւ այստեղ Իջևանում դուք կարող եք Տավուշում ընդհանրապես կարող եք տեսնել այսպիսի բաներ եւ ձերքի աշխատանք։ Եվ գիտեք, շատ համես, նույնիսկ ամենահամես տներում բալկոնները աստիճանավանդակներ, այստեղ շատ գեղեցիկ են պատրաստված, նրբորեն, բան եւ այլն, որը Երևանում կարող է ճոխություն թվալ, բայց այստեղ դա սովորական բան է։ Եվ նաեւ սովորական բան է, հա, նարդին։ Այո, Իջևանցու տանը դուք խաղում եք։ Անշուշտ խաղում եմ նարդի, նարդին սովորեցել է պապս, երբ որ ես 5-րդ դասարանում էի։ Հիշում եմ, որ այդ տարի պապս առողջական խնդիրներ ուներ, ինքը աշխատող մարդ էր եւ դա իրեն ստիպել էր տանը լինել։ Եվ ես գնում էի դպրոցից հետո տուն, որպեսզի պապի հետ զբաղվենք, խոսենք, զրուցենք, եւ ինքը ինձ սովորեցեց 3 բան այդ ժամանակ։ Սովորեցեց խորովածանել, գինի խմել եւ նարդի խաղալ։ Իսկ պարտվելու դեպքում շտապօգնություն եւ այլն, թե թեթեւ եք տանում պարտությունները։ Թեթեւ, չէ, ես խաղերի մեջ պարտությունը։ Ես թեթեւ եմ տանում խաղերի մեջ պարտությունը, բայց սովոր եմ հաղթել։ Քաղաքականության մեջ հաղթել։ Գիտեք, այո, քաղաքականության, ոչ միայն քաղաքականության մեջ, ընդհանրապես ես երկար ժամանակ բիզնես ոլորտում եմ աշխատել եւ հասկացել եմ, որ հաջողություն անխուսափելի պիտի լինի, որովհետեւ քո հաջողությունը ոչ միայն քո հաջողությունն է, այլև այն կոլեկտիվի, որը ղեկավարում ես, եւ պարտությունն էլ համապատասխանաբար։ Բարի մարսպետ, ինձ հետաքրքիր է, երբ որ դուք եկաք մարսպետարան, կադրային այսպես լուրջ փոփոխություններ տեղի ունեցան, թե մարդիկ շարունակեցին իրենց պաշտոնում աշխատել։ Բացարձակ եղել են շատ փոքր փոփոխություններ, որոնք որ ոնց որ սպասված փոփոխություններ էին, բայց եկել են նոր մարդիկ միացել թիմին, այդ թվում ես հատկապես ուրախ եմ, որ կարողացա մարդիկ հրավիրել Երևանից Տավուշյան արմատներով մարդիկ, որոնք որ իրենց ոլորտներում կայացած եւ ուժեղ մարդիկ են եւ արդեն տեղափոխվել են եւ այստեղ են աշխատում եւ շատ շնորհակալ եմ իրենց դրա համար։ Այսինքն լուրջ փոփոխություններ չեն եղել։ Ոչ, մասնագետները, որոնք աշխատել են բարեխիղճ, շարունակում են աշխատել, շարունակում են աշխատել, եւ նպատակս հետեւյալն է, որ եթե ինչ որ մի этаպում նույնիսկ ինչ որ մեկի փոփոխություն կլինի, անպայման գոնե իրեն ինչ որ աշխատանքային առաջարկ։ Լուրջ ֆինանսական խախտումներ արձանագրեցիք մինչեւ դեռ։ Ոչ, ոչ։ Բարեխիղճ են եղել։ Ես կարծում եմ, որ նախորդ տարիներին էական ոչ թե խախտումներ են եղել, այլ ընդհանրապես շատ բաներ շատ սխալ են արվել եւ հակառակ են արվել երկրի զարգացմանը։ Ծրագրային առումով փաստորեն։ Ոչ միայն ծրագրային առումով, այլև պետական սեփականության, ուրեմն պետական սեփականության սեփականացման առումով, պետական սեփականությունը մխսխելու առումով եւ այլն, եւ որի արդյունքում մենք ունենք բավականին խորքային խնդիրներ, որոնց լուսմանը հիմա ձեռնամուխ ենք եղել։ Այդ թվում վերադարձով մենք պետք է նաև փորձենք հնարավորինս վերադարձնել, եթե կարող ենք, սեփականությունը մեր ժողովրդին, որտեղ բազմաթիվ դեպքեր կան, երբ որ իրականացվել են խախտումներով, հուսով եմ, որ օրենսդրությունը մեզ հնարավորություն կտա դա անելու։ Բարձրանանք երկրորդ հարց։ Համեցեք։ Ահա, բարձրանում ենք երկրորդ հարց, եւ ում նկարն է։ Սա այս տան նորություններից է, Արմինեի նկարն է, գեղանկարը, շատ գեղեցիկ, շատ գեղեցիկ, իր երևի լավագույն գեղանկարներից է այս ոճի մեջ։
Ձեր քինը համաձայն չէ ձեզ հետ։ Ես կարծում եմ այս ոճի մեջ սա իր լավագույն գեղանկարներից է։ Սա ոճի վերջին նկարներից է, այս տարի է նկարը։ Եվ Արմինե, ես տեսնում եմ, որ այնտեղ մակագրած է Թումանյան ազգանունն է։ Փաստորեն ամուսնությունից հետո դուք չեք փոխել ձեր ազգանունը։ Ոչ, որովհետև դա մեզ համար էական չէ, եւ բացի դրանից ինքը շատ գեղեցիկ ազգանուն է գրում։ Ասեմ, որ իրականում իր եղբայրը եւ քույրը գրում են Թումանով ազգանունը, եւ հայրն է գրել Թումանով ազգանունը, Արմինեն ինքն է փոխել իր ազգանունը Թումանյան։ Ներ ցեղը մենակ ես եմ Թումանյան։ Այո, եւ կարծում եմ, որ դա մշուշել չի կարելի։ Այնպես որ ես շատ ուրախ եմ, որ իմ կնոջ ազգանունը Թումանյան է։ Գնացինք առաջ։ Մենք գտնում ենք երկրորդ հարկում եւ ի՞նչ ունենք այստեղ։ Այստեղ ննջասենյակներն են, եթե այսպես հետաքրքիր է, կարող ենք ցույց տալ, շատ կոկիկ, ոչ շատ ճոխ, որ համեստ, բայց կոկիկ ննջասենյակ է, եւ բոլորը այս ոճի մեջ են։ Շատ լավ պատուհան ունենք, որից եղանակը շատ լավ երևում է, երևում են հարևանները եւ երևում է դուռը, տան դուռը, որը առավոտյան երբեմն կարևոր ենում, եթե դրան ձայն կա, այստեղից նայել տեսնեն ով է։ Այսպես, հիմա շարունակ։ Պարչոբանյան, որքան բնակչություն կա Իջևանում։ Իջևանի բնակչության թիվը 15,000-ի կարգի է, եթե չեմ սխալվում։ Ընդհանրապես Տավուշում 100,000-ից ավել բնակիչներ են ապրում, եւ ամենամեծ քաղաքը Իջևանն է։ Սովետական տարիների համեմատ մենք ունենք մոտավորապես 35-40% անկում քաղաքային բնակության առումով, եւ այսօր դրա համար հատուկ ծրագրեր ենք անում, որպեսզի մեր հայրենակիցները վերադառնան եւ ապրեն իրենց հայրենի բնակավայրերում։ Ամենամեծ խնդիրը ճնշված գյուղերին է վերաբերվում, որտեղ արդեն սահմանամերձ, հա, ոչ միայն սահմանամերձ, բայց հատկապես սահմանամերձները, որովհետեւ դե իրենք ավելի մեծ առիթ են ունեցել ճշվելու, եւ որտեղ աշակերտների թիվը 150 երեխայից ավելի պակաս է, եւ մենք հիմա հատուկ ծրագրեր ենք անում, որպեսզի այդ իրավիճակը փոխենք այդ գյուղերում։ Շատ լավ, գնանք առաջ։ Համեցեք։ Ահա, եւ դեպի ուր են գնում։ Հիմա ննջասենյակները շրջանցելով մտնենք այս սենյակը, որը շատ հետաքրքիր է մեր համար, որովհետեւ սա մեր ստեղծագործական սենյակն է, կամ Արմինեի ստեղծագործական սենյակն է, քանի որ Արփին եւ Հարություններ են ստեղծագործում, կարող ենք ասել, որ մեր ընտանիքի ստեղծագործական սենյակն է, կարելի է նույնիսկ անվանել մեր արվեստանոցն է։ Իսկ սա մեր արվեստանոցն է։ Եվ շատ լավ է, որ տանը կա արվեստանոց, որը խոսում է ստեղծագործական մթնոլորտի մասին։ Այստեղ տղայիս լուսանկարներն են ներքևում, հենց հիմա իր լուսանկարչական ցուցահանդեսն է ընթանում Նարեկացի արվեստի միությունում Մոլբերտի վրա։ Իդեպ պետք է նշել, որ կարծեմ պրոֆեսիոնալ տեսախցիկով նկարված նկարներ չեն, այլ հեռախոսով, հա, որքանով որ ես գիտեմ։ Հարութը նկարում է հեռախոսով, եւ բայց բավական լավ է ստացվում, եւ կարծում եմ, որ ամենակարևորը համարձակությունն է, ճաշակը եւ սերը արվեստի նկատմամբ, եւ գործիքը ընդհանրը միջոց է, որը կարող է տարբեր ձև լինել, եւ եթե գիտեք, հիմա նույնիսկ հեռախոսով ֆիլմեր են նկարվում, այսինքն շատ լավ է հետազատությունը եւս ունենալ, որտեղ միշտ չէ, որ պրոֆեսիոնալ ապարատը կարող է ձեռքի տակ լինել։ Դրա համար շատ լավ է, որ ինքը այսպես է սկսել։ Շատ ուրախ եմ, որ Հարութը ինձ ծանոթացրեց։ Ես ցանկանում եմ նրանց, որ ցուցահանդեսը նոր հավաքել Զարթնոց ցուցանավականում, Artem Gallery-ում, Զարթնոց ցուցանավականի ցուցահանդեսը ունեցել, եւ դեռ չի փոքել նույնիսկ անվանումները։ Այստեղ ընթացիկ նկարնի Արմինեի։ Հիմա է նկարում այս նկարը, դեռ Շուշաններ, հա։ Հա։ Դե դու ասա, հա, երևի։ Հա, դու Շուշանը ես շատ շուտ եմ ուզեցել եմ նկարել, որովհետեւ իմ ու աղջիկա ծաղիկն է, մենք 6 գետին ենք նշանով, եւ Շուշանը մեր ծաղիկն է, ինչ կար ժամանակ է ուզեցել եմ սկսել, եւ ավելի երևի տեսնում եք, որ ավելի շատ էքսպրեսիվ ոճով է նկարվում, եւ ի նրա համար որ իմ անձնական ծաղիկն է։ Բարձր։ Այստեղ դեռ չկան, այսինքն այստեղ դեռ չկա այն նկարները, որոնք որ ես շատ ունեմ իմ Երևանյան արվեստանոցում, քանի որ դեռ մի ամիս է, որ մենք ստեղ ենք ապրում, եւ այս արվեստանոցը նոր է կառուցվել, ձևավորվել, հա։
Օ, առաջին նկարը, որ ես նկարել եմ, սա Շուշաններն են։ Այդ դեպքում Տավուշի մարզում ինչը կամ ով է ձեզ ոգեշնչում ստեղծագործելու։ Բնություն է, ես սպասում եմ հիմա բնություն, մեկ ամսվա ընթացքում արդեն դաշտերը կծաղկեն և ես կգնամ պլեների։ Եվ կսկսեմ նկարել հենց մաքուրյոթում, կսկսեմ մեր Տավուշյան բնությունը նկարել մեծ սիրով։ Պարոն Չոբանյան, ով է ձեզ համար աշխարհում ամենահետաքրքիր նկարիչ, գեղանկարիչ նկատի ունեմ։ Ես շատ եմ սիրում Սուրենյան։ Սուրենյանց։ Ես շատ եմ սիրում Սուրենյանց և կարծում եմ, որ ասես մի տեսակ շատ հոգեհարազատ, ամենաշատը փշաքաղում եմ Սուրենյանց Սալոմեից դիտելիս, այո։ Այո։ Հետաքրքիր մոտեցում է։ Շարունակենք։ Այն նկարնեք ուզենայի մեկնաբանել։ Խնդրեմ, մեկնաբանեք։ Իմ առաջին անհատական ցուցահանդեսի ժամանակ ես թեման որոշեցի վերցնել հայկական լիցաբանությունը, քանի որ մեր լիցաբանության մասին շատ քիչ ինֆորմացիա կա և այդքան վատ է, որ մարդիկ իսկապես հենց բառը լսում են լիցաբանության, հունական կամ հռոմեական լիցաբանության հետ են ասոցիացնում, որոշեցի նկարել հայկական լիցաբանությունը և սա Աստղիկ լիցուհին էր, Աստղիկ Աստվածուհին, սիրո և գեղեցկության հայկական Աֆրոդիտան է, որը որ շատ գեղեցիկ պատմություն ունի, գիտեք մեր վարդավարի սիմվոլն է, հա, Աստղիկի տոնն է, դա, և մենք շատ բան ունենք անելու, որ մեր հայկական լիցաբանությունը հիշվի, ճանաչված լինի, ամբողջ կոլեկցիան Երևանի արվեստանոցում է, այստեղ մենակ իմ աստղիկն եմ եկել։ Շատ լավ, ունենք սենյակներ, որ դեռ չենք բացահայտել։ Մենք ունենք երեխաների ննջասենյակները, բայց այո, ես կուզեմ պատշգամբ ցույց տալ ձեզ։ Ինքը շատ հարմար տեղ է և կարծում եմ շուտով իր օգտագործման հնարավորությունները ավելի կմեծանան և նայեք, այստեղից հրաշալի տեսարան է բացվում Իջևանի վրա, այնտեղ սարերին երևում են ծաղկած հոները, այո, սա հայտնի հոնն է և մեր անտառները շատ հարուստ է և որպեսզի հասկանաք, թե ինչքան հարուստ է, հենց այս սեզոնին պիտի գաք, հուսով եմ, որ այս անձրևը շատ չի գնացի, տեսեք, այստեղ բավականին ճաշակով են կառուցում առանձնատները, եթե նկատում եք բավականին ճոխ, ճաշակով եւ այլն, որովհետեւ այդպես ընդունված է եւ մի բան էլ կարող եք տեսնել Իջևանում, որ առանձնահատուկ է, դրանք շատ լավ ծառերն են, մայրիները, սոճիները, դա նրանից է, որ Իջևանում կա շատ լավ դենդրոպարկ եւ այդ պարկում շատ հետաքրքիր ձևով մշակվում են ոչ այսպես էլիտար, այսպես ասեմ նույնիսկ, Հայաստանում էլիտար համարվող ծառատեսակներ և դրա համար տարբեր մարդկանց բակերում կարող եք տեսնել դա։ Պարոն, թերևս վերջին հարցը մեր հարթման շրջանակներում, որոնք են ամենահրատապ խնդիրները այս մարզում, որոնք իրենց լուծմանն են սպասում։ Մարդիկ շատ արագ պետք է հնարավորություն ունենան իրենց աշխատանքի էֆեկտիվությունը բարձրացնել, արդյունքը մեծացնել։ Ինչու գյուղատնտեսությունը այսպես քարշ գալու վիճակում է գտնվում, որովհետև գյուղատնտեսության զարգացում չի եղել։ Մարդիկ հիմնականում ստիպված մշակում են ավանդական եղանակով, ավանդական մշակաբույսեր, որոնք այնքան էլ էֆեկտիվ և մրցունակ չեն մեկ, և երկրորդը այսօր շատ փոքր է էֆեկտիվ գյուղատնտեսություն իրականացնելու հնարավորությունը, քանի որ մենք օգտագործում ենք մեր երբեմնի ջրդի տարածքների ընդամենը 30%-ը և հիմա պետք է մեծացնենք այդ հնարավորությունը, որպեսզի մարդիկ գյուղատնտեսությունից ավելի մեծ եկամուտ ստանան։ Եվ երբ որ ասում են, որ մարդիկ ուրեմն թամբալացել են և այլն, հող չեն մշակում, դա այդպես չի։ Մենք պետք է հնարություն տանք, որ մարդիկ մեծ, ավելի հավելյալ արժեք ստեղծեն և ավելի շատ եկամուտ ստանան և դրա արդյունքում մեր բոլոր հողերը համոզված են կմշակվեն։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր և ևս մեկ բան առանձնացնեմ, ես տեսնում եմ, որ այնտեղ պլաստիկ տարաների համար առանձին աղբաման կա, ընդունված է մարզում։ Այո, արդեն դա մտել է քաղաքային բնակավայրեր, շուտով կմտնի նաև գյուղական բնակավայրեր,
հուսով եմ, որ այս տարի մենք նաև կունենանք աղբի տեսակավորման, մշակման հնարավորություն, գոնե շատ ինտենսիվ աշխատում ենք այդ ուղղությամբ։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Շնորհակալություն, ես ուղղակի մոռացա ձեզ հրավիրել ներկայացման։ Ապրիլի 17-ին հրավիրում եմ տրամվայ ցանկություն ներկայացմանը, իսկ եթե չկարողանաք ապրիլի 17-ին գալ, համեցեք ապրիլի 23-ին Սև դարը շոկոլադ ներկայացմանը։ Սպասում եմ ձեզ դրամատիկական թատրոնում։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Ձեզ օրվա լավ, շնորհակալություն, ցտեսություն։ Շնորհակալություն, համեցեք երբ կցանկանաք։ Ինչ խելոք շունիկ է։ Հաջողություն։ Ցտեսություն։ Մեզ հետ է գալիս, արի, արի տանենք Երևան։ Չգիտեմ, Սուրեն, արժի մեր հեռուստադիտողի հետ կիսվել և բացահայտել, որ բավականին երկար նկարահանումից հետո մտորեցինք Մարսպետի հետ և հասկացանք, որ շատ հետարքիր ծրագիր ունի և շատ բաներ պետք է փոխի մարզում և հուսանք, որ մոտ ապագայում դա շոշափելի կլինի Դավիթ։ Այո, ես հավատում եմ Հայաստանի ապագային։ Բոլորն են հավատում Դավիթ։ Ես հատկապես։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Ավերդյանն էր։ Եվ Դավիթ Վարդանյանը։ Մնացեք խաղացեք։